Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Տիկին նախարար, Նիկոլ Փաշինյանի գրառումները ձեր մոտ ծիծաղ առաջացրեցին։ Դուք ինձ հարցնում եք, ինչ ապացույց, կներեք էլի, դուք ձեր հարցը լսում եք։ Ասում ենք, որ ասում եմ, ես կներեք, դուք որտեղ եք լրագրություն սովորել։ Հաստատ ոչ ձեր մոտ։ Իմ մոտ չէի կարող, ես լրագրության ֆակուլտետում չեմ դասավանդել, խնդրեմ։ Տիկին նախարար, Ռուսաստանի Դաշնային խորհրդի նախագահ Մատվիենկոն Հայաստան այցի ընթացքում հայտարարեց, որ Հայաստանը չի վավերացրել ռուսաց լեզվի միջազգային կազմակերպության պայմանագիրը, նա պնդել է, որ Հայաստանի վարչապետի մոտ բարձրացրել է այդ հարցը եւ Նիկոլ Փաշինյանը խոստացել է իմպուլս հաղորդել այդ հարցին։ Սա ինչ պայմանագիր է, Հայաստանը իսկապես ցանկանում է միանալ այդ պայմանագրին եւ դա ինչ է իրենից ենթադրում կմանրամասնեք որ խնդրեմ։ Գիտեք, տարբեր ուրեմն նախագծեր կան, որ շրջանառվում են այդ հարթակներում, դա հերթական նախագծերից մեկն է, շրջանառվել է, այդ թվում տարբեր գերատեսչություններ, արդարադատության նախարարություն, արտաքին գործերի նախարարություն, գործընկերներով, ովքեր որ այդտեղ դիրքորոշում եւ կարծիք կարող են ունենալ։ Մենք որոշակի ուրեմն դիտարկումներ ենք ունեցել նախագծի վերաբերյալ, սա կարծում եմ շատ աշխատանքային process է, նախագծերը հենց այդ պատճառով էլ շրջանառվում են, որպեսզի քննարկվեն եւ լավարկվեն։ Կարծում եմ, որ աշխատանքային գործընթացի մաս է կազմում, հետագա քննարկումները արդեն ցույց կտան պետության դիրքորոշումը, այս փուլում այս ձևով նախագծով վերաբերյալ որոշ դիտարկումներ կային։ Կներեք, ինչ է ենթադրում այդ նախագիծը կմանրամասնեք, եթե կարելի է։ Նախագիծը իրականում գիտեք, որ հաղորդակցության եւ նաեւ մեր տարածաշրջանում հաղորդակցության կարևորագույն լեզու է ռուսերենը եւ բնականաբար այդ ուրեմն լեզվի իմացությունը խթանում է նաեւ օրինակ տնտեսական կապերը, հանրային զարգացման հնարավորությունները եւ հերթական նախաձեռնությունն է, որը ուղղված է այս կապերի ամրապնդմանը եւ նաեւ ռուսերենի իմացության բարելավմանը, բայց ելի եմ ասում, որ այդտեղ բավականին հարցեր ու դիտարկումներ կան մեր կողմից ու աշխատանքային գործընթացում այս պահին քանի որ զուտ աշխատանքային գործընթաց է, հարկ չեմ համարում դրանք բարձրաձայնել, կարծում եմ, որ քննարկումների ժամանակ կպարզանա։ Իսկ այդպիսով ներողությունների մի հարց տամ ես նախագծի հետ կապված, կներես մի հարց տամ։ Օգնորոշվեք, ինչ եք ուզում հարցնել։ Թեման շարունակենք, հետո էլի կանդրադառնանք այն հարցին։ Արդյոք սրանով ռուսաց լեզվին Հայաստանում ինչ որ նոր կարգավիճակ է տրվում, թե ոչ։ Ոչ, չի կարող նման բան լինել, գիտեք, որ մեր երկրում կա պետական լեզու, մեկ պետական լեզու, դա հայերենն է, եւ այդ իրավիճակը որևէ պարագայում չի կարող փոխվել, ավելին մենք առաջիկայում լեզվական քաղաքականության հայեցակարգն ենք բերելու, որը նաեւ ամրապնդելու է հայերենի որպես պետական լեզվի կարգավիճակը, որովհետեւ մի բան է ասել, որ պետական լեզու է, մի բան է նայել, թե ինչպիսի իրավիճակ ունենք տարբեր ոլորտներում, տարբեր իրադրություններում, եւ լեզվական քաղաքականության հայեցակարգը կարծում եմ շատ կարևոր է, որպեսզի ունենանք, որպեսզի մենք էլ կարողանանք հետևել հայերենի զարգացմանը եւ ամրապնդմանը։ Հիմա մենք մի շարք ծրագրեր ենք անում, որ ուղղված են նաեւ հայերենի թվային կենսունակությանը, որտեղ տեխնոլոգիական զարգացման այս իրավիճակում հայերենի խնդիրները եւ հայերենի որպես լեզվի զարգացման խնդիրները տեղափոխվում են նաեւ թվային տիրույթ, որպեսզի մենք ունենանք հայերենով այդ շտեմարանները, ունենանք թվային տիրույթում են ներկայացվածությունը, որը լեզվի կենսունակություն կապարելի ու բյուջեի կատարման զեկույցն ենք ներկայացնում, բյուջետային նոր ծրագրեր ունենք, որոնք ուղղված են հենց լեզվական կենսունակության բարձրացմանը։ Տիկին նախարարային ամենայնիվ նույն այդ շրջանակները, որոնց հետ մենք այս օրերին զրուցել ենք այս թեմայով, ասում են, որ այս արշավը, որը իրականացում է եկեղեցու դեմ, ուղիղ կապ ունի Ադրբեջանից հնչող հայտարարությունների հետ։ Ես բազմիցս ասել եմ, եթե կարիք կա մի անգամ եմ կրկնում, անհեթեթություններ չեմ մեկնաբանում, մենք ինքնիշխան պետություն ենք, մեր օրակարգերը ձևավորում ենք մենք, խնդրում եմ ունեցեք տարրական հարգանք մեր պետության նկատմամբ։ Չի կարելի այդպես, չի կարելի, այն մարդիկ, ովքեր նման դիտարկումներ են անում, իմ կարծիքով չեն հարգում առաջին հերթին մեր պետությունը։ Ինչքան կարելի է, մենք ինչ եք կարծում, չունենք հասունություն, ինքնուրույնություն, իմաստնություն ու խելք, որպեսզի ինքներս հասկանանք մեր խնդիրները եւ ես մեր բոլորի մասին եմ խոսում, ես մեր բոլորի մասին եմ խոսում,
մեր բոլորի մասին եմ Որտեղ 7 խոսում։ տարից ավել է իշխանության եք եւ ըստ էության նոր է առաջացել Ձևակերպեք ձեր հարցը, ինչ եք ինձ Հիմա հարցնում։ ինչու է առաջացել նման անհրաժեշտություն ստուգել, օրինակ Թովիկոսը Զավակունի, թե չէ։ Ես կարծում եմ դրանք այն հարցերն են, որոնք առիթի դեպքում առաջարկում եմ ուղղել հենց վարչապետին եւ սպառիչ պատասխաններ վստահ եմ դուք կստանաք։ Մնացած բոլոր հարցադրումներին պատասխանեցիք։ Շնորհակալություն։ Տիկին Անդրեասյան, նախորդ տարի մենք հիշում ենք, թե գրքերի հետ կապված ինչ խնդիրներ եղավ սեպտեմբեր, հոկտեմբերն ասում են, բայց որոշ դասարանների դասագրքեր չկային։ Կարող է այս սեպտեմբերին էլ նույն իրավիճակը լինի, արդեն իսկ Ոչ։ Բոլոր գրքերը ընտրված են, տպագրության գործընթացը ընթացքում է եւ մեր դպրոցները կունենան անհրաժեշտ դասագրքերը սեպտեմբերին դասապրոցեսը սկսելու համար եւ ունենք շատ լավ դասագրքեր, այս տարի պետք է ասեմ, որ որակական նաեւ մեծ փոփոխություն ենք նկատում, այս գործընթացը ցույց է տալիս, որ մրցակցային process-ները ճիշտ process-ներ են, որովհետև երբ որ կա մրցակցություն, մի քանի տարբեր առաջարկներ կան, մենք էլ ունենում ենք հնարավորություն ընտրելու լավագույնը մեր երեխաների համար, նույնիսկ կան դեպքեր, երբ որ մի քանի դասագիրք է հնարավոր լինում առաջարկել եւ ուսուցիչները կարող են ընտրել իրենց հարմարը եւ այսօր արդեն ամփոփված մրցույթներ ունենք եւ տպագրության գործընթացներ։ Տիկին նախարար եւ վերջին հարց իմ կողմից տեսեք, երբ որ լուսանկար հրապարակեց Արայք Հարությունյանը եկեղեցու տիրող իրավիճակի վերաբերյալ պարզ դարձավ, որ դա գտնվում է ձեր կառավարած կառույցի ենթակայության ներքո, տեղյակ եք դրանից։ Որ լուսանկարի մասն է խոսքը, ինչ եկեղեցի։ Մենք ունենք շուրջ 24000 հուշարձաններ, 1300-ից ավել եկեղեցական կամ վանական համալիրներ։ Մենք ունենք շուրջ 800 եկեղեցական համալիր հուշարձաններ, որոնք ունեն վերականգնման եւ ամրակայման կարիք, այսինքն այդտեղ անհրաժեշտ միջամտության կարիք կա։ Ես զեկույցի ժամանակ ներկայացնում էի նաեւ պետության կատարած աշխատանքը ահռելի ծավալներ են։ Մենք 2018 թվականին այս ուղղությամբ ունեցել ենք 110 միլիոն դրամի չափ հատկացում, այս տարվա համար արդեն 1.8 միլիարդ դրամի հատկացումներ են եւ շատ մեծ ծավալի աշխատանքներ են արվում, այդ թվում եկեղեցական համալիրներում, վանական համալիրներում եւ եթե ձեզ կհետաքրքրի, մենք ցանկերը հրապարակել ենք, խնդրեմ կարող եք գնալ եւ տեսնել ինչ շինարարություն է ընթանում։ Կենտրոնների դա ու վերահսկողության ներկը օրինակ վերջերս Եթե խոսում եք հուշարձանների շրջակայքում գործունեության մասին, սա հիմնականում համայնքային հսկողության ներքո է գտնվում, այդտեղ պետք է շատ կոնկրետ նայել, շատ կոնկրետ է պետք նայել։ Մենք ունենք տարբեր իրավիճակներ, գիտեք, տևական ժամանակ նաև խորվիրապի շրջակայքի տաղավարների խոսակցություններ պարբերաբար հանրային դառնում եւ իրականում այստեղ տարբեր մարմինների աշխատանք կա, համայնքի, գիտեք, որ туриզմի կոմիտեն է ուղղությամբ աշխատանք տանում, մենք ենք փորձում ենթակառուցվածքներ զարգացնել, իրականում սա նաև տեղի բնակիչների կողմից ընտրություն ու որոշում է եւ եթե դուք դա նկատում եք, պիտի փոփոխություններն էլ նկատեք, որովհետեւ մարդիկ հասկանում են, որ այլևս երբ որ այցելուները նայում են նաեւ թե իրենք ինչ կրպակից են օգտվում եւ ոչ ամեն տեղից է, որ մոտենում են օգտվելու, այսինքն ձևավորումը, առնվազն տարրական քաղաքակիրթ պայմանների առկայությունը նույնպես դառնում է ընտրության հիմք։ Եվ այս ամենը ստիպում է, որպեսզի այս բոլոր շրջական նույնիսկ բնակիչների կողմից առաջարկվող ծառայությունները վերափոխվեն։ Սա իհարկե տևական ժամանակ է, մի օրում չի փոխվի եւ մեր բնակիչներն ու համայնքներն էլ պետք է կարողանան տուրիստական հոսքերը պատշաճ ծառայությունների մատուցմամբ ներգրավեն եւ կարծում եմ, որ այդ փոփոխությունները տեղի են ունենում։ Շնորհակալություն։ Եվ Տիկին նախարար Սնուփ Դոգին այդ տված գումարից նորություն կա թե ոչ։ Ոչ։